Հրամանով հայրենասրկել իր բնակավայրեն արտաքսելով, ունեցվածքը բռնագրավելով ու թալանելով, մահվան տանջալի թափուր քալեցնելով և վերջում անխնար կոտորելով. 2016 թվականին թշնամու հարձակման առաջին սարկյան է, թշնամուն դիմավորեց հայոց բանակի անվախ և քաջալի հայ զինվորը. Անկախության սերունդի հայ զինվորը, որ չի գիտեր նահանջիր, զիջիր կամ տեղիտա։ Զինվոր, որ քաջալար և ինքնազոհաբերման պաշտպանեց հայրենի սահմանները, թիկունքին ապրող իր հայրենակցի և մեր սրբությունները։ Հայ զինվորի սոցիալիզացիոնը այնքան բացառիկ էր, որ ժողովուրդը առասպելներ հյուսեց 18 տարեկան հայ զինվորի կերպարի շուրջ և անմահացուց անոնց քաջագործությունները։ Սիրելիներ, այսօր հավաքված ենք հոս հիշելու և հարաբանելու Արցախի ժողովրդի և հայ զինվորի սոցիալիզացիոնները, մեր զորակցությունը հայտնելու անոնց, ինչպես նաև մեր ֆինանսական օգնությունը փոխանցելու մեր հայրենակիցներին։ Թող Աստված զորացնե անոնց անտոտրում կամքն ու պայքարելու ոգի, որպեսզի մոտ ապագայում իրականանա անոնց և մեր բոլորիս երազը, որ Արցախի միացումը ազատ